Թվային դարաշրջանն իր հրամայականներն ունի ժամանակին համահունձ զարգանալ, այժմ հնարավոր է մոլորակի ցանկացած կետում։ ՄԵՄ-ը Հայաստանի համայնքների հավասարաչափ զարգացման գործի առաջատարներից է։ Մարզերի երեխաները մարզերում նախագիծը սոցիալ-կրթական հասարակական կազմակերպություն է, որի միջոցով մարզերի երեխաները այցերի միջոցով ծանոթանում են Հայաստանի տարածքին, շփվում և ընկերանում իրենց հասակակիցների հետ, ինչպես նաև նախագծի շրջանակներում մարզի բնակիչների համար ստեղծվում է բազմոլորտ գիտելիքների ստացման և դրան միջոցով աշխատանքի հնարավորություններ։ ՄԵՄ Արմավիրը հիմնադրվել է սեպտեմբերի 21-ին։ Նախագծի մտահղացումը Էդգար Կիրակոսյանինն է, որի իրագործմանը հետամուտ են եղել Արմավիրաբնակ ՄԵՄ-ի մեծ ընտանիքի այլ անդամներ եւս։ ՄԵՄ Արմավիրին ղեկավարն եմ, այսինքն միտքը հենց իմն է եղել, ես եմ հենց հիմնադրել իրեն ու շատ երկար ժամանակ է արդեն ինչ ՄԵՄ-ում եմ ու ՄԵՄ-ի ընտրալներում եմ։ ՄԵՄ-ը ինձ տվել է շատ փափուկ հմտություններ, ինքնուրույն աշխատելու ունակություն, ՄԵՄ-ը ինձ տվել է լիքի գիտելիքներ, ներառած անգլերենի գիտելիքներ։ Այս պայդրությամբ ես ՄԵՄ-ում 3 ենթանախագծի անդամ եմ, թվային սերունդում ես համակարգիչ եմ սովորեցնում երեխաներին, սկզբնական շրջանում կամավոր, բայց հիմա վճարովի, բայց վճարը գնում է կամավորության։ Հիմա արդեն Արմավիրի մասնակիցները նոր ու հանճարեղ մտահղացումներ են կյանքի կոչում։ Առաջիկա պլաններից է կազմակերպել արշավ և օֆլայն դարձնել ՄԵՄ Արմավիրը, այսպիսով կենթանի շփում ապահովելով մասնակիցների միջև, լուծելով զբաղվածության խնդիրը, ստեղծելով հզոր ցանց մարզի ներսում։ ՄԵՄ-ի ակտիվ օֆլայն կյանքի կամավորներից է, ՄԵՄ-ի ընտրյալներում կամ, ՄԵՄ-ը ինձ մեծ networking-ի տվել, որ ես համարում եմ 21-րդ դարի ամենագլխավոր եւ կարեւոր զենքերից մեկը, որը իշնորիվ մարդ կարող է շատ կարեւոր բարձունքների հասնել։ ՄԵՄ թիմի անդամները կամավոր երիտասարդներ են, որոնք հետաքրքիր դարձնելով իրենց կյանքը փորձում են մարզի մյուս երիտասարդներին եւս օգնել։ 4 ամիս առաջ իմ կյանքը ու հիմա համեմատել հնարավոր չի, որովհետեւ ես ստացել եմ շատ-շատ գիտելիքներ, մեծ ցանցի մաս եմ կազմում, ունեմ անսահման շատ ընկերներ ու մարդիկ, ովքեր ինձ ցանկացած պահի կարող են օգնել։ ՄԵՄ-ի շրջանակներում համակարգիչ եմ նվեր ստացել, առաջադրանք պիտի կատարեի ու ասացի, որ համակարգչից անսարքության պատճառով երբեթե առաջադրանքը չկատարեմ, ու 10 րոպե հետո ինձ նամակ եկավ, որ Ժաննային տրամադրում ենք համակարգիչ իր ակտիվ ու աշխատասեր լինելու համար, ու իմ էմոցիաները այդ պահին ուղղակի նկարագրել հնարավոր չէ։ Իդեպ ՄԵՄ-ի շփման շրջանակները ժամանակից ու տարածությունից դուրս են։ Բավական է միայն պատկերացնել, որ Արմավիրի մարզի Գեղակերտ համայնքի Պարմանուհին համակարգիչ է նվեր ստացել Պոստոնի համալսարանի դասախոսից։ Մարզի երեխաները մարզերում նախագծի գործունեությանը կանդրադառնանք մեր առաջիկա ռեպորտաժներում, երբ իրականանա թիմակիցների ծրագրերից մեկն ու Կարեգին Նժդեհի պատկերը հայտնվի մեր մարզի տարբեր վայրերում։ Արևիկ Սարդարյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։